համար։ Պարոն Միքայելյան, այսօրվա Ինչի ընտրություններից համար։ ինչ սպասումներ ունեք։ Կանցնեք խորհրդարան, գաք խորհրդարան, ինչ եք, ինչով եք զբաղվելու։ Դա մեր ցուցակում 50-յակում։ Որ ընտրենք հայտնում։ Քանի որ վարչության ցուցակում չընտրվեցիք, այս ընտրություններից սպասումներ Ոչ, ունեք։ թեթև տար։ Մյուս 50-ին ինչ չափորոշիչով եք ընտրել, ասենք մյուս թեկնածուներին դուք ինչ Դե արժանիքի համար նորերի եք ընտրել։ որոշ մարդիկ նորերը որ արժանիք ունեն եւ այն հին անձանց որ իրենք ճամփա եկած է տարբեր մարդկանց են ընտրել։ Կարծում եք ձեր պակասը կա ազգային ժողովում, պարոն Միքայելյան։ Էդի ժողովուրդը կորոշի։ Ավատ տանեմ։ Պարոն Միքայելյան, Սուրեն Պապիկյանը Լավ, մի հրապարակել գնա, էր մի գնա, բնագծերը։ մի գնա, մի գնա։ Ինչու չգնամ, սա նորմալ է վերաբերում, քանի որ փորձագետները քննադատեցին, օրինակ ասում են ինչու է պաշտպանական բնագծերը Ես չեմ ուզում ասեմ, բայց այդ բնագծերը սարքում է թշնամու աչք առաջ։ Մի հետլի բերեք ամեն ինչ տակ բան դերեք։ Թշնամին չտենում էր դե Դե մի հատ բնագիծ չէ, դե բաները իրենց պաշտպանական շրջաները։ Ասում եք ժողովուրդը կորոշի, պարոն Միքայելյան, ժողովուրդը արդյոք մեծամասնությունը ժողովուրդը կտա ձայն Ում։ քաղաքացիական պայմանագրին ձեզ։ Ես չեմ կարծում, որ չտա, չեմ Ինչու կասկածում։ պիտի տա։ Օրինակ, ինչու պետք է ժողովուրդը քաղաքացիական Նրա համար, որ պայմանագրին դու հիմա հարց ես տալիս, ասում մի քաղաքը, եկեր եք ընտրության եմ եկել, Բա համադրություն։ Սետա շրջանակներն Ինչի համար պետք է Եկա ձեզ կամաց կամաց կսկսենք Պարոն հարցազրույցներ։ Միքայելյան, համ քաղաքական գործունեություն եք ուզում, համ մասնակցում եք ընտրություններին, համ ասում եք քաղաքական Սիրտը հարց։ չլեցվի թեթև տակ։ Դե գնացի։ Չէ, եկեք բարդացեք անցնենք։